Համացանցում հայտնված ձայնագրության մեջ գումարային առաջարկ անող միակ մարդը ագրարային համասարանի ուսխորհրդի նախագահ Թորնիկ Ալիյանն է, որը դեռ ազատության մեջ է։ Այս մասին ահազանգում են իրավապաշտպանները։ Հինգշաբթի քնչական կոմիտեն հայտնեց, քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 163-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով։ Ձերբակալվել են հանրային գործիչ Ավետիք Չալաբյանն ու ագրարային համասարանի դասախոս Էմմա Սարգսյանը։ Նրանք կասկածվում են ազգային ագրարային համասարանի ուսանողական խորհրդի նախագահին 2 միլիոն դրամ առաջարկելու համար։ Դրա դիմաց ուսխորհրդի նախագահը ըստ քնչական կոմիտեի պետք է 2000 ուսանողի ներգրավեր դիմադրության շարժման հավաքներին։ Ձայնագրությունը մանրամասն լսել ու վերլուծել են բազմաթիվ փաստաբաններ, նկատել, որ 3 զրուցակիցներից գումարի մասին հիշատակում է միայն ագրարայինի ուսխորհրդի նախագահը։ Նա ըստ իրավաբանների գործուղված էր հենց նման խոսակցություններ վարելու ու ձայնագրելու համար։ Էմմա Սարգսյանն է ազգային ագրարային համալսարանի այն դասախոսը, որին 3 ձերբակալեցին, հաշվի չառնելով միայնակ մայր լինելը, որի խնամքին անչափահաս երեխա կա։ Էմման ոստիկանությունում ասել է, որ 14-ամյա դուստր ունի, եթե իրեն ազատազրկեն, աղջնակը մենակ կմնա։ Չեմ ուզում փոխանցեմ այդ զգացողություններս, որ առավոտյան զանգահարում եմ հուզված լացող երեխա և հարցնում եմ մայրիկից։ Ըստ Մելիքյանի, Էմման ինքնակամ է ոստիկանություն ներկայացել, երբ համացանցում հայտնվել է հայտնի ձայնագրությունը Էմմայի և ագրարային համալսարանի ուսխորհրդի նախագահ Թորնիկ Ալիանի լուսանկարներով։ Քնչական կոմիտեն ասում է, Էմմա Սարգսյանն ու հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանը ենթադրաբար 2 միլիոն դրամ են առաջարկել ագրարային համալսարանի ուսխորհրդի նախագահ Թորնիկ Ալիանին 2000 ուսանողի դիմադրության շարժման հավաքներին ներգրավելու համար։ Նաև համացանցում են քննարկում, ձայնագրության մեջ կանացի ձայնը որևէ գումարային առաջարկ չի անում։ Ինչու չի ձերբակալվում գումարի մասին առաջարկություն անողը։ 2 միլիոն հոգին ազատրած, եթե ինձ հիմա հանեն, ինձ հիմա տալիս է։ Ստրկատիրոջ ինչ-որ զգացողություններ ունի այդ պարոն Թորնիկը։ Եթե հիմա մեկին ստեղից խնդրենք, ասենք, առես 1000 դրամը, մեր համար պաղպաղա կարբեր։ Չի համաձայնվել, ասենք ուզում եմ մանամ, Թորնիկ ջան, Բալիկ ջան, ինչ կանես 1000 դրամով, ասենք ծիծաղելի է, չի իհարկե ծիծաղելի է, բայց այդ ծիծաղելին դարել է քրեական գործ։ Ղազարյանը հիշեցնում է, փաստ չկա, որ Չալաբյանը գումար է տալիս, իսկ գաղտնալսում է Հայաստանի սահմանադրությամբ է արգելված, ով է մայրօրենքը շրջանցողը, գաղտնի ձայնագրողը։ Իմ տպավորությունը դա Թորնիկն է արել։ Այն որում այդ ձայնագրությունը ակնհայտ, որ լսում ես, 2-3 տեղից մոնտաժված, այսինքն այսօր այստեղ քնչական կոմիտեում պետք է լիներ ոչ թե Ավետիք Չալաբյանը, այլ այդ ձայնագրության հեղինակը, մոնտաժյորը ու տարածողը։ Ագրարայինի ուսանողներին նյութապես շահագրգռելու կասկածանքով հարուցված քրեական գործը քնչական կոմիտեի ծանր հանցագործությունների բաժինն է քննում։ Փաստաբանները բողոքարկել են Սարգսյանին և Չալաբյանին ձերբակալելու քննիչի որոշումը։ ԿՊԱ-ականները իրենց համանաց հանցակազմով մարդկանց աստորեն փորձում են դատել։ Ավետիք Չալաբյանին շատ կոչ ձևով տնից ձերբակալեցին։ Արտահանգրեք, որ ինձ բնակարանից ոստիկանության աշխատակիցները առևանգել են։ Չալաբյանին բերման են ենթարկել տունը խուզարկելուց հետո։ Փաստաբանն ասում է, բռնի ուժի կարիք ամենևին չկար։ Չալաբյանն ասել էր, որ իրավապահների հետ բաժին կգնա։ Տեսակը ինչպես ստեղության ապօրինի բռնի ուժ գործադրելով պաշտպանյալիս բերման ենթարկեցին։ 5165 շարժումը, որի ներկայացուցիչն է Չալաբյանը, քաղաքական հետապնդում է անվանել կատարվածը։ Իսկ միայնակ մոր Էմմա Սարգսյանի ձերբակալության դեպքի մասին մարդու իրավունքների պաշտպանն ասել է, պարզաբանում է պահանջել իրավապահներից։ Նույն հիմքերի կամ գործընթացի իրավաչափության վերաբերյալ որևէ հետևության գալու համար պիտի ստանանք իրենց պարզաբանումները, որի արդյունքում կկարողանանք որևէ հետևություններ անել։ Միայն իրավապահների պարզաբանումը ստանալուց հետո կարող է Քրիստին Նեգրիգորյանը պատասխանել նաև այն հարցին, թե ինչու են անչափահաս աղջկա միայնակ մորը ձերբակալում, իսկ 29-ամյա հղի կնոջը վթարի ենթարկած ոստիկանին ազատ արձակում։ Արտիս Քեսյան, Վաչե Մատենյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։